Հայկական տպագրության հիմնադիրը Հակոբ Մեղապարտն է։ Հայերեն առաջին գիրքը ուրփաթագիրքը լույս տեսավ Վենետիկում 1512 թվականին։ Այդպիսով մերձարևելյան լեզուների մեջ եբրայերենից հետո հայերենը դարձավ հաջորդ լեզուն, որն ունեցավ իր տպագրական արվեստը։ Տպագրված առաջին հայերեն գրքերը հասցեագրված էին ինչպես հայկական գաղթօջախների, հայոց եկեղեցու, այնպես էլ միջազգային առևտրի մեջ ներգրավված հայ վաճառականության կարիքների բարելավմանը։ Մեր միջնադարյան հեղինակներից առաջին անգամ տպագրությանն արժանացել Ներսես Շնորհալու, Մկրտիչ Նաղաշի, Ֆրիկի, Հովհաննես Թլկուրանցու գործերը։ Հայ տպագրության մեջ հաջորդ քայլը կատարվում է 1562 թվականին դիվանագիտական առաքելությամբ Հռոմ ուղարկված Աբգար դպիր Թոխաթեցու շնորհիվ։ Հռոմի թույլտվությամբ հայերեն նոր տպատառեր պատրաստելով Աբգար դպիրը 1565 թվականին անցնում է Վենետիկ։ Այնտեղ նա մեծադիր թերթի վրա տպագրում է խառնափնթուր տոմարի գեղեցիկ և պիտանի տոմարացույցը, որի վրա կար նաև երկու նկար։ Առաջինում պատկերված էին հայերեն տպատառերը ձեռքին Աբգար դպիրը և իր որդին՝ Հռոմի պապի և 3 կարդինալների միջև։ Իսկ մյուս նկարում Աբգարը կանգնած էր Վենետիկի դոժի և խորհրդարանների առջև ընդունելության ժամանակ։ 1566 թվականին Աբգար դպիրը Վենետիկում տպագրում է Սաղմոսարան, որի մեջ ընդգրկված էր 150 սաղմոս։ Աբգար դպիրը, որ այնուհետև Վենետիկից տեղափոխվել էր Կոստանդնուպոլիս, 1568-ից 1569 թվականներին կազմակերպում է մի շարք գրքերի հրատարակություններ և հետևյալ գրքերը՝ Սուրբ ժամագիրք պատարագամատույց, Պարզատումար, Տոնացույց, Տաղարան, Մաշտոց։ Այսպիսով 16-րդ դարի ընթացքում մշակույթի հայ գործիչները, օգտագործելով տպագրական գյուտի ընձեռած հնարավորությունները, նոր ուղի բացեցին հայ ժողովրդի մեջ լուսավորության տարածման համար։ Հետևաբար տպագիր գիրքը դարձավ հասու և մատչելի ընթերցողների անհամեմատ մեծաքանակ շրջանակների համար։ 17-րդ դարը հայ տպագրության զարգացման գործում ավելի մեծ նվաճումների ժամանակաշրջան էր։ Տպագրությունը ոչ միայն ավելի մեծ չափեր ընդունեց Վենետիկում և Հռոմում, այլև տարածում ստացավ նաև հայկական մյուս գաղթօջախներում՝ Լվով, Նոր Ջուղա, Միլան, Լիվորնո, Պադուա, Փարիզ, Ամստերդամ, Կոստանդնուպոլիս։ Տպագրվեցին պատմական, հոգևոր, քերականագիտական, բնագիտական, աշխարհագրական և այլ բնույթի աշխատություններ։ Հայերեն գրքեր տպագրվում էին ինչպես օտարներին պատկանող, այնպես էլ հայ գործիչների կողմից հիմնադրված տպարաններում։ Տպագրվեց ավելի քան 160 անուն երգ, այդ թվում իրականություն դարձավ Աստվածաշնչի հայերեն շքեղ հրատարակությունը։ 1638 թվականին Խաչատուր կեսարացու ջանքերով հայկական տպարան է ստեղծվում նաև Նոր Ջուղայում։ Այս տպարանը հիմնվել էր ոչ թե Եվրոպայից բերված տպագրական գործիքներով, այլ ամբողջը ստեղծվել էր տեղում, չունենալով անգամ տպագրական գործի վարպետ կամ ուսուցիչ, փաստորեն կրկին հայտնագործելով տպագրության արվեստը։ Այդ է պատճառը, որ այս տպարանի հրատարակությունները տպագրական արվեստի առումով համեմատաբար ավելի պարզունակ են։ Հայաստանին ու հայոց գաղթօջախներին հայ գրքի հիմնական մատակարար կրկին մնացին եվրոպական քաղաքներում հիմնադրվող տպարանները։ 1640-ական թվականներին շարունակվում էր հայերեն գրքերի տպագրությունը Հռոմում և Վենետիկում։ Եթե հավանեցիք տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի նոր ու հետաքրքիր տեսանյութեր դիտելու հնարավորություն ունենաք։